ոստիկաններ, որոնք հատուկ հրահանգ են կատարում, վախենալով կորցնել իրենց պաշտոնը, բռնություն են գործադրում խաղաղ ցուցարարների նկատմամբ, նախկին ոստիկանապետ Վալերի Օսիպյանն է ասել։ Նա կոչ է արել իր նախկին գործընկերներին չկատարել ապօրինի հրամաններ, վստահեցնելով, որ դրա համար պատասխանատվություն կրելու ժամանակը մոտ է։ Օսիպյանը, որ այսօր դուրս է եկել փողոց փակելու, ոստիկաններին կոչ է անում կանգնել քաղաքացիների կողքին։ Գերակշռի մասը գիտակից են իմ նախկին գործընկերները, վստահ եմ ըմբռնում են մոտենում եւ հետագայում էլ շարունակեն այդպիսին լինելը, իսկ այն ոստիկանները, ովքեր հանդես են գալիս բռնություն են գործադրում քաղաքացիների հանգիստ խաղաղ պայմաններում ակցիա իրականացնող քաղաքացիների նկատմամբ, վստահ եմ կգա ժամանակ պատասխանատվություն կկրեն։ Ոչ եմ անում իմ նախկին գործընկերներին զերծ մնալ սադրանքներից, չկատարել ապօրինի հրամաններ եւ ճիշտ կլներ, որ կանգնեն քաղաքացու կողմը։